Այսօր փետրվարի 9-ին Հրազանի քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արամ Դանիելյանը հանդիպել է Հրազդան քաղաքի հարավային թաղամասի բնակիչների հետ։ Առաջյուն ու ցրտաշունչ եղանակը այստեղ ևս խոչընդոտ չհանդիսացան հանդիպման համար։ Հարավային թաղամասի բնակիչներն իրենց պատրաստակամությունը հայտնեցին սատարել Արամ Դանիելյանին, ընտրել նրան, քաղաքի ապագան կապել միայն նրա հետ, քանզի բնակիչներն իրենց իսկ խոսքերում փաստում էին Արամ Դանիելյանի կողմից իրականացված համայնքային կարևորագույն նախաձեռնությունները և համոզված նշում, որ հաջորդ 4 տարիներին կարվի առավելագույնը համայնքի զարգացման համար։ Բարևում եմ ձեզ, ցանկանում եմ, որ լավ աշխատեք և մեր ժողովրդի պահանջները բավարարեք, առաջի հերթին դա։ Երկրորդը ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ընկեր Դանիելյանից, որ ես ջրի համար գնացել եմ իր կաբինետում, ինքը ինձ ասեց, Ժենյա, եկել ես էլի ջրի համար, ասի հա, ես խնդրում եմ, որ ջուրն անպայման պատրաստել, ես դեռ չհասած մեր տուն, եկա տեսա արդեն կրանը կանգնած է, այդ մոմենտին արեցին, սարքեցին, պատրաստեցին, և ես ոչ շնորհակալ եմ, ոչ թե միայն իմ կողմից, այլ ամբողջ Երևանյան փողոցի բնակիչների կողմից շնորհակալություն եմ հայտնում ձեզանից։ Միևնույն ժամանակ միշտ էլ լավ եք աշխատել, ես բան չունեմ ասելի, էլի եմ ասում, կուզենամ ասեմ, քո բոլոր կազմակերպության անդամները աշխատեն այնպես, որ դու ծմամանաս քաղաքապետ, հարգելի, ես ուզում եմ, որ այդպես լինի, որովհետև մենք ուզենք և խելոք մարդ լինի, և գիտեմ մարդ լինի, և կազմակերպչական ջիղ ունեցող մարդ լինի, ամեն ինչը անի, անի հանուն ժողովրդի, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր այս բոլոր ժողովուրդը, պահանջում է, որ ընտրություններին բոլոր միաձայն մասնակցենք և ընտրություններին ձեզ ձայն տանք։ Ընկեր Դանիելյան, ցանկանում եմ առողջություն, հաջողություն ձեզ։ Շնորհակալ եմ, շնորհակալ։ Իմ խոսքը, ելույթը հիմա, որ այստեղ եմ, ոչ թե անձնական նախաձեռնություն է, այլ մեր բնագավառի աշխատողների կողմից ես լիազորված, երաշխավորված, եկել եմ հայտարարելու, որ մեր բնագավառի աշխատողները միահամուռ իրենց վստահության քվեն այս ընտրություններում, նորից տալու են գործող քաղաքապետ, քաղաքապետի թեկնածու պարոն Արամ Դանիելյանին։ Իր գործունեության 10 տարիների ընթացքում մեր քաղաքի մշակութային կյանքը հարատևեց ոչ մի խաթարում, ոչ մի երերում մշակութի, բնագավառի և կազմակերպությունների նկատմամբ, ընդհակառակը ամրապնդվեց մեր բնագավառը, աշխատատեղերը մնացին և դեռ ավելացան։ Եվ իրենց շնորհակալությունը, մեր աշխատողների շնորհակալությունը փոխանցելով պարոն քաղաքապետին, ասեմ նաև, որ մեր քաղաքը, այո, այն եզակի քաղաքներից է հանրապետության, որտեղ և կադրային, մշակութային կադրային և կազմակերպության ջարդ տեղի չունեցավ։ Հրազդան քաղաքում այսօր գործում է 8 մասայական գրադարան, հանրային գրադարաններ, որից 7-ը քաղաքապետարանի ենթակայության ներքո, և սա իրոք ցուցանիշ է, ոչ մի քաղաք մայրաքաղաքը չհաշված, մենք այդպիսի ցուցանիշ չունենք, բոլոր քաղաքներում եղան և կազմակերպության կրճատումներ և հաստիկների։ Տարիների ընթացքում այդ բնագավառում կուտակված պարտքերը մասնավորապես աշխատավարձի, բոլոր տեղ գիտեք, նամանավանդ մեր բնագավառի աշխատողները, որ ընդհակառակը պարտքերը կային, գոյացել էին, նույնիսկ տարով մարդիկ աշխատավարձ չէին ստանում, և պարոն Դանիելյանի քաղաքապետության օրոք փուլ առ փուլ մարվեց պարտքերը և ոգեմանում մեր համակաղաքացիներին ընտրության գնալիս չտրվեն պատահական կոչերի, հույզերի, անտեղի հուզմունքների, այլ ստապ ուղեղով, ստապ մտածելակերպով կատարեն իրենց ճիշտ ընտրությունը, այն ընտրեն գործող քաղաքապետին։ Շնորհակալություն և ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Սիրալի համակաղաքացիններ, իմ շատ շատ սիրելի բարեկամներ, հարազատներ, ընդամենը մեզ բաժանում է 2 օր, որ բոլորս միասին
գնալու ենք կտրական տեղամասեր եւ ընտրելու ենք մեր ընտրյալին Արամ Դանիելյանին։ Ես Արամ Դանիելյանի գործնեության մասին չեմ ասում, արդեն ասվել է, պարտադիր չէ նորից ու նորից թվարկել, դա ինքներդ եք տեսնում, միայն ես համոզված եմ, որ առաջկա 4 տարիների ընթացքում Հրազդան քաղաքում լինելու են բավականին մեծ աշխատանքներ, եւ դրա համար ես ձեզ կոչ եմ անում, ձեզ ասում եմ, ոչ թե խնդրում, այլ ասում եմ, այո, մենք ընտրենք մեր ճանաչած քաղաքապետին, մեր ճանաչած քաղաքապետին։ Եվ նաև ես վերջերս լսելով հեռուստատեսություն, ինչ որտեղ մի քիչ իմ մեջ զայրացման երևույթ տեղի ունեցավ։ Գիտեք ինչ, մարդ երբ որ գնում է ընտրարշավի, առաջին հերթին պետք է ունենա ինտելեկտ, եւ ինքն իրեն հարգի, եւ դիմացինին երբեք չվիրավորի, որովհետեւ այդ դիմացինին նա չի ճանաչում, այդ դիմացինը իրենից շատ բարձր կանգնած անձնավորություն է։ Դրա համար ես գտնում եմ, որ մենք պետք է ընտրենք այն մարդուն, որը ինտելեկտ ունի, որը կուլտուրա ունի, որը մարդու հետ խոսելու ձև ունի, եւ ոչ թե կանգնի եւ ափեղծփեղծ կներեք այդ արտահայտության համար խոսի ու տարբեր տեսակի բառեր, ոչ մարդուն վայել բառեր արտահայտի։ Ուրեմն դա ես ինչի ասացի, որովհետև եթե մենք այստեղ հավաքվածներս ունենք ինտելեկտ, ունենք ինչ որտեղ հասկացության երևույթ, սա մենք գնահատում ենք շատ վատ երևույթ, որովհետև եւ հասկանում ենք, ում ենք ընտրելու գիցուկ, նմանին չի կարելի մոտենալ, նմանը, երբ հասարակության մեջ կանգնի եւ վիրավորական խոսքեր արտահայտի, ես մի քիչ զայրացած եմ ասում, որովհետև իսկապես շատ տհաճ է, շատ տհաճ է։ Եկեք ուրեմն, մենք 2 օր հետո ձեզ հետ միասին մեր ձայնը տանք մեր շատ սիրելի, մեր քաղաքապետ Արամ Ռազմիկի Դանիելյանին։ Հաջողություն ձեզ։ Արամ Դանիելյանը բնակիչների հետ ունեցած զրույցում դարձյալ շնորհակալություն հայտնեց իրեն աջակցելու համար։ Հստակ ձևակերպումներով քաղաքային տնտեսությանը տեղյակ, տեղական ինքնակառավարման համակարգի գործառույթները լիարժեքորեն տիրապետող գործչի տեսանկյունից վերլուծեց ու բնակիչներին ներկայացրեց համայնքի շարունակական զարգացման իր ծրագրերը։ Մենք 25 տարի իրար ճանաչում ենք, ժողովուրդ ջան։ 25 տարի անընդհատ իրար հետ հարաբերվել ենք, խոսել ենք մեր գործերից, մեր քաղաքի հոգսերից։ Ես եմ քարոզչությունը կառուցում եմ խաղաղության եւ մարդկանց վիրավորելու հիմքի վրա։ Մենք հանդես ենք գալի մեր գործերով, քաղաքաշինական գործերով։ Ես այդ քաղաքաշինական գործերը ձեր աչքի առաջա դուք տեսել եք։ Մենք 2002 թվականից գլոբալ խնդիրներ ենք լուծել մեր քաղաքում, որ չի եղել ոչ մի հանրապետության քաղաքներում։ Դուք կարաք վերցնեք ցանկացած քաղաքի քաղաքաշինական աշխատանքները եւ կտեսնեք, որ մեր քաղաքում շատ մեծ աշխատանքներ է կատարվել։ Բայց այսօր մեր քաղաքում կան բազմաթիվ խնդիրներ եւ խնդիրներ։ Ես այն մարդկանցից եմ, որոնք հեշտությամբ ընդունում են քննադատությունը, եթե քննադատությունը օբյեկտիվ է, եթե սուբյեկտիվ է առհամարում ենք։ Կուզենամ մեկել եմ ձեզ ասեմ, որ դուք թույլ տաք առաջիկա 4 տարիներին ես կարողանամ մեր չավարտած գործերը ավարտելու, մեր քաղաքը դարձնել ձեր սիրելի, ձեր ընդունած, մեր երեխաների սիրելի քաղաք, սիրելի համակարգացիներ։ Կուզենամ, որ դուք ինձ վստահեք, քանի որ 3 անգամ ինձ վստահել եք, եւ ես էլ ձեր առջեւ հանդես եմ գալի փաստերով, այսինքն մեր առած գործերը ոթի մեջ չենք խոսում, այլ փաստեր, որոնք դուք տեսնում եք։ Կուզենամ թույլ տաք 4 տարիներ ես կարողանամ մեր քաղաքաշինական ծրագրերը ավարտին հասցնել։ Շնորհակալություն։ Հարավային թաղամասի բնակիչները ևս նախընտրական հանդիպման ընթացքում ցուցաբերեցին ընդգծված ակտիվություն ու իրենց անհատական դիրքորոշումներում հաստատապես արտահայտեցին Արամ Դանիելյանին ընտրելու նպատակահարմարությունը։
Արամ Դանիելյանը հարավային թաղամասում բնակիչների հետ համատեղ կազմակերպեց կառուցողական քննարկում, առանց որևէ լարվածությունների ու որևէ մեկի քննադատելու։ Նա խոսեց միայն իր մասին, խոսեց իր ծրագրերի մասին, խոսեց բարությամբ ու խաղաղությամբ, և այդ խոսքն ընդունվեց ժողովրդի կողմից։ Եվ ժողովուրդը հանդիպման ավարտին մի յուրօրինակ ոգևորությամբ քաջալերեց Արամ Դանիելյանին, հնչեցնելով նրան ընտրելու պատրաստակամության բազմաթիվ կոչեր։ Արամ Դանիելյան է, որտեղ ենի քաղաքի համար շատ բան արել։ Արամ Դանիելյանին, որովհետև մենք իրա գործը տեսել ենք, վստահում ենք և մտածում ենք, որ պետք է, որ ամեն ինչ լավ լինի, շարունակությունն էլ։ Դանիելյան Արամին, միանշանակ։ Դանիելյան Արամին, դե որտեղ մեզ համար շատ բան արել։ Արամ Դանիելյան է, իր կատարած աշխատանքների համար և իր ծրագրին ենք ծանոթացել, նորից շատ լավ ծրագիրը, լավ աշխատանքներ պիտի կատարի դրա համար։ Արամ Դանիելյան, որովհետև ամեն հարցում դիմել ենք ու ստացել ենք մեր դիմացին համապատասխան պատասխան։ Այսօր Արամ Դանիելյանի թեկնածությունը պաշտպանող հանրահավաք է կազմակերպել քաղաքի Ջրարատ թաղամասում, և քանի որ օրեր առաջ Ջրարատ թաղամասի բնակիչների հետ արդեն իսկ հանդիպել էր Արամ Դանիելյանը, այսօր ջրարացիները որոշել էին առանց թեկնածուի ներկայության հավաքվել գյուղամիջյան հրապարակում և հայտնել Արամ Դանիելյանին սատարելու իրենց պատրաստակամությունը։ Ջրարատում կայացած այս հրապարակային միջոցառման ընթացքում ելույթ է ունեցել նաև մանկավարժ 2005 թվականին Հրազդանի քաղաքապետի թեկնածու Արթուր Շաբոյանը։ Նախ բոլորիցը շնորհակալություն եմ հայտնում, որ եղանակային մաս ցուրտ պայմաններում ժամանակ գտաք հավաքվելու, մտորելու, խորհելու մեր գյուղի, մեր ընդհանուր Հրազդան քաղաքի հետագա ունենիքների մասին։ Այսօր արդեն իմ քիքումքին կանգնած են շատ ազդեցիկ հասարակական կազմակերպություններ, որոնք այս երկրում ունեն բավականին մեծ քաղաքական, ինչու՞ չէ նաև տնտեսական դրծակներ։ Եվ այս հարցը մենք դրել ենք ընդհանուր քննարկման, քաղաքապետը մտել են դրա ընդհանուր քննարկման, և քաղաքապետը իր գյուղ կատարած այդ այցի ժամանակ մանրամասն ասել է ձեզ, ես հավաստիացնում եմ, դա ես եմ ասում ձեզ, որ սա լրտ խոսքեր չի, դա իրականություն է դառնալու, ընդ որում շատ շուտով, հենց 2012 թվականին։ Ուրեմն ժողովուրդ ջան, այսօր 2012 թվականի փետրվարի 9-ն է, ես խոստանում եմ, այսօրը այս գյուղի համար ընդունելու է շրջադարձային օր, միակ լավ կտրուկ բարեփոխումների օր, սրա արդյունքները դուք հետագայում կտեսնեք։ Ես ուզում եմ մի երկու խոսքով անդրադառնալ, քանի որ նախընտրական էտապը, նախընտրական շրջանը երկու թեկնածուներ եկել են, գյուղում հանդիպումներ են անցկացրել, ու ես այս հանդիպումը նախատեսել էի իրանց հանդիպումից հետո, որպեսզի մենք երկուսին էլ կարողանայինք լսել, երկուսի կարծիքն էլ լսել ու հաշվի առնելով նրանց ելույթները, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը կայացնենք մեր միասնական որոշումը։ Ես ուզում եմ երկու բառով մի քիչ զայրացած եմ, մեջս մի քիչ բարկություն կա կոնկրետ կիրակի օրը կայացած հանդիպումից, ու չեմ կարող չկիսեմ ձեր հետ իմ տրամադրությունը, իմ կարծիքները։ Շատ վատ է, դա բարեականությունից զուրկ է, եթե ջրարացին գալիս է հանդիպման իր գյուղում, ինչ-որ թեկնածուի համար, ես չեմ ուզում անուններ նշել, ու մենք մեր կեղտոտ սպիտակեղենը ի ցույց ենք դնում օտարներին, ու օտար ասելով նկարվում են ոչ գյուղացիներին։ Ասում եք, շատ ցավալի է երևույթը, որ մենք ունենք փայլում մի երիտասարդ, Այվազան Արմենի մասին է խոսքը, Այվազան Արմենը այս գյուղում այնքան աշխատանք է կատարել, որ մեզանից որևից է մեկը այնքան աշխատանք չի կատարել։ Կտոր արդ կտոր այդտեղ են հավաքումը, այն մեր պատմությունը, օր գիշեր, պտտվում է ամբողջ գյուղը, գյուղից դուրս գնում է հազար մի մարդկանց հետ է հանդիպում, պատմություն է գրում, որ մի գյուղում կա թանգարան,
Այսօր այդ տեղի ջանք են, 21-22 տարեկան հասակից այդ տեղ են սկսել աստեղ ինչ-որ աշխատանքներ կատարել։ 21-22 տարեկան հասակում այդ տեղ են ի վիճակի դարձել, այսօր գյուղում մեր պատմության, գյուղի պատմության թանգարան բացել։ Հələ մենք հիշեն 21 տարեկան հասակում մենք ինչ ենք արել, որ այսօր մեզ իրավունք են վերապահում, ուրիշի ներկայացան այդ տղային քննադատել կամ ինչ-որ քննարկել նրա կատարած աշխատանքները։ Ստեղ անձնական խնդիրը լուծելու տեղ չի։ Ստեղ Սեբո Ժորժիկի տղեն, Սեբո Ազատի տղի անձնական հարցերը չպետք է լուծի։ Նրանք պետք է այդ հարցերը լուծեն այն անկումով, որ նույնիսկ Սեբո Աշոտը ինֆորմացիա չունենա տեղի չլինի։ Ինչ է դա նշանակում, որ հավաքում ենք ստեղ օտարների ներկայությամբ, ուրիշների ներկայությամբ դնում ու քննարկում ենք այդ կարգի հարցերը։ Ուրեմն, ուզում եմ ես մի հատ փաստի անդրադառնամ։ Ուզում եմ առաջինը ես ասեմ, մնացածը բոլորը դուք նույնպես սերվել եք այդ պահի վրա։ Խոսք 2005 թվականի մայիսի 29-ի ընտրություններն են, այսինքն իմ ընտրությունների մասին է խոսքը։ Ուրեմն որևիցե մեկը իրավունք չունի այդ ընտրությունների ժամանակ թափված օրինը, արդյունքները ինչ որ լինել է այդ միջադեպը, որ կա այդ ամենի շուրջ քաղաքական սպեկուլյացիայով զբաղվի։ Դա էլ բարոյական չի, Ժողովուրդ ջան։ Ես ասում եմ, եթե մենք պետք է մեր մեջ պահենք այդ օրը, այդ մայիսի 29-ի օրը, մենք ոչ մի քայլ չենք կարող առաջ գնանք։ Մենք պետք է հանենք դրանք մեր միջից։ Դրանք շատ-շատ են խանգավելու մեզ հետագայում։ Ես ուզում եմ, որ դուք բոլորը պարզ պատկերացնեք, թե մենք ինչ կարգի հարաբերություն ենք ունեցել Միքայելյան Սասունի հետ, այդ ազնվորության հետ կապված ես ուզում եմ մի երկու քննարկում անեմ ձեր հետ միասին։ Ուրեմն ասեմ, մեր հարաբերությունները եղել են զուտ գաղափարական հարաբերություններ։ Եվ մենք ունեցել ենք միապատ և գաղափարով առաջնորդվել ենք։ Ասեմ, որ թիմը գլխավորել է այսօրվա մեր հանրապետության նախագահը Սերբ Սարգսյանը գլխավորել, ու մենք իր գաղափարով գնացել ենք որոշակի գործողությունների 2003 թվականից։ Եղել են ընտրություններ, եղել են քաղաքական այլ գործընթացներ, եկել են 2008 թվականը, 8 թվականի նախագահական ընտրությունները։ Նախագահական ընտրությունների ժամանակ բոլորիս համար անսպասելի, ես նկատում եմ թիմի անդամների, բոլորիս համար անսպասելի Սասուն Միքայելյանը վճիռ է կայացրել, որոշում է կայացրել, դուրս է եկել թիմից, գնացել է, ասենք այսօրվա ՀԱԿ-ի, Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին, ամեն ինչ սատարել է Լևոն Տեր-Պետրոսյանին։ Բնականաբար թիմից ահագին մարդիկ դուրս են եկել, գնացել են, բայց ահագին մարդիկ էլ շատ-շատերը մնացել են թիմում։ Ես ասում եմ, ես որևիցե մի անգամ հարկում չեմ եղել, որևիցե մի անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի կողքին կանգնած չեմ եղել, որտեղ իմ տեսակետները և սկզբունքները այլ են, ես մնացել եմ նույն թիմում։ Այս ամենը ամփոփելով, ես ուզում եմ ձեզ մի բան ասեմ։ Հանրապետության նախագահը, այդ ազդեցիկ անձնավորությունը, այսօր մեր հանրապետության համար առաջին մարդը, գալիս մտնում է Ջրառատ, մտնում է Եկեղեցի, ես դրա պատճառը չեմ հասկանում, ինձ պետք չեն ուրիշի պատկերացումները կամ ներկայացումները։ Ես պարզ հասկանում եմ, այդ մարդը եկել է, ձեռքը մեկնել մեզ, ասում է, ես ձեր կողքին կանգնած եմ, ես ձեր թիկունքին կանգնած եմ, ցանկացած հարցում, եկեք հետ ինձ հենարան, եկեք կանգնեք իմ կողքին, ես ձեզանով ավելի կրկնակի երկրակի ամուր կլինեմ, ու դու կտեսնեք, թե հաջողությունները հետագայում ինչպեսին կլինեն։ Սա վերաբերում է մեր ընդհանուր գերազանց քաղաքին։ Այն հաջողությունները այսօր որոնց հիմքը դրված է, չէ՞, ես նշեցի, դրանք մանուկներ են լինելու հետագա ավելի մեծ հաջողությունների համեմատ։ Ուրեմն, բերեք նա մտածենք, ընդամենը մենք պետք է անմի տլենք, որպեսզի այդ ձեռքը չսեղմենք, որպեսզի չկանգնենք համախմբված միասնական ձևով այդ մարդու կողքին։ Ես քո չեմ անում, բոլորին,
ճղաբացներ, ռազմանցներ, բերեք լինենք միասնական, սատարտանենք մեր հանրապետության նախագահին, պաշտպանենք գործող քաղաքապետի թերինացումը։ Արամ Դանիելյանի թեկնածությունը սատարելու այս յուրօրինակ միջոցառումը մեծ խանդավառությամբ է ընդունվել Ջրարատ թաղամասի բնակիչների կողմից, և նրանք իրենց անթաքույց ոգևորությամբ փաստել են, որ լինելու են Հրազդանի քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արամ Դանիելյանի կողքին, քանզի միայն Արամ Դանիելյանի ընտրվելու պարագայում են տեսնում Հրազդան քաղաքի և մասնավորապես Ջրարատի զարգացումն ու ժողովրդի բարեկեցությունը։ Ջրարացիները կոչ արեցին միմյանց, ինչպես նաև կոչ արեցին քաղաքի այլ թաղամասերում բնակվող ջրարացիներին միասնաբար փետրվարի 12-ին իրենց վստահության քվեն տան Արամ «Ռազմիկի» Դանիելյանին։